3:33 խմբի ռեփեր A’Chilla-ն Նարեկ Հովսեփյանը 2021 թվականին ամուսնացել էր երկրորդ անգամ։ Նրա սիրելին Լյուսին լուսանկարներ էր հրապարակել ամուսնության օրվանից եւ հայտնել, որ իրադարձությունը տեղի է ունեցել 2021 թվականի նոյեմբերի 11-ին։ Ռեփերը լուսանկար հրապարակելով հայտնել է, որ լույս աշխարհ է եկել նրանց որդին, բայց թաքցրել է երեխայի դեմքը։ Նարեկը հրապարակել է առաջնեկի հետ առաջին լուսանկարը, որը ներկայացնում ենք ձեզ։ Նայելով ապագայի աչքերին, Վիլյամ Լուկա Հովսեփյան լուսանկարին կից գրել է նա. 2 ամիս առաջ համացանցի հիթ դարձավ Արամ Ասատրյանի որդու Արտաշ Ասատրյանի եւ Թորնիկների Մերգեն անունով երգնու տեսահոլովակը, որը նվիրված էր Արամ Ասատրյանին, այն լայն տարածում գտավ համացանցում, սակայն շատ հայ հայտնիներ որոշեցին հումորով վերաբերվել այդ երգին, ինչը կարծես ֆլեշմոբի էր վերածվել։ Այս անգամ դերասան Անդրանիկ Հարությունյանն է կատարել երգը, փորձելով նմանվել Արտաշ Ասատրյանին եւ հումորով ներկայացրել երգի իր տարբերակը, իսկ Արտաշը արձագանքել էր հոլովակին, տեղադրելով հոլովակը իր Ինստագրամի սթորի բաժնում։ Օրերս ներկայացրել էինք երգիչ Անդրեի եւ նրա սիրելի Անի Օհանյանի հարսանյաց հանդեսի բացառիկ կադրերը։ Զույգը իրենց միությունը կայացրել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հաղորդավար Հրաչ Մուրադյանն ովևս իր ընտանիքի հետ ԱՄՆ-ում է ապրում, այսօր արձագանքել է զույգի միությանը։ Նա լուսանկար է հրապարակել Ինստագրամի իր սթորի բաժնում եւ գրել. «Ասենք շնորհավոր»։ Այսօր գործարար Սամվել Ալեքսանյանի կնոջ Շողերինայի ծննդյան տարեդարձն է։ Շողերինային մի շարք բարեմաղթանքներ են հղել հայ հայտնիները։ Նրա հարսը ինքան Instagram-յան իր էջում շնորհավորել է սկեսուրին, հրապարակելով ընտանեկան լուսանկար, որին կից գրել է. «Ծնունդդ շնորհավոր, մեր մամա»։ Գրել է ինքան։ Նշենք, որ Շողերինան այս պահին գտնվում է ԱՄՆ-ում իր թորնիկի ծննդյան արթիվ, նրա հետ մեկնել է նաև իր հարսը։ Դեռ ամիսներ առաջ դերասանուհի Լիլի Էլբակյանը իր Facebook-ի անեջում նշել էր, որ բաժանված է։ Ամիսներ անց համացանցում սկսել էր քննարկում Լիլիի եւ Համոյի հնարավոր բաժանման վերաբերյալ։ Շատերը չէին հավատում, որ զույգը կարող էր բաժանվել, իսկ Լիլին կտրուկ ու հստակ պատասխան էր տվել այդ բոլոր խոսակցություններին, որ երկար բարակ չգրեմ, ասեմ, որ կատակ չի, բայց ամեն ինչ լավ է, ողբերգություն չի եղել, նշել էր դերասանուհին։ Եվ ահա, այս անկեղծ խոստովանությունից հետո Լիլին Instagram-ի անեջում սկսել էր հրապարակումներ անել երիտասարդ տղայի հետ, յուրաքանչյուր նկարին կից ավելացնելով մեկնաբանություն այն մասին, որ լուսանկարները նկարահանման հրապարակից են։ Դերասանուհին անդրադարձել էր Star News-ի եւ Block News-ի հրապարակումներին Instagram-յան իր story բաժնում, կից գրելով. «Պարապ լրագրողներ, շնորհավոր ձեր անցած մայիսի 1-ը»։ Դերասանուհի Շուշաննա Թովմասյանը առաջին անգամ հրապարակել է երկրորդ որդու լուսանկարը, «Իմ կյանքի երկրորդ անգին ձեռքբերում»։ Լուսանկարին կից գրել է դերասանուհին։ Եվրատեսիլ 2023-ում Հայաստանը ներկայացնող Բրյունետը անցկացրել է երկրորդ փորձը Եվրատեսիլյան բեմում։ Համացանցում մեծ տարածում են գտնում մեր պատվիրակի մասնակցությամբ հոլովակներն ու լուսանկարները։ Բրյունետը նաև շատ ակտիվ է իր Instagram-յան էջում, երկչուհին հրապարակում է հոլովակներ եւ լուսանկարներ իր Instagram-ի սթորի բաժնում, հետևորդներին տեղեկացնելով Եվրատեսիլյան անցուդարձի ամենահետաքրքիր եւ նշանակալի դրվագները։ Hey guys, I'm here waiting to do my second rehearsal. I'm ready to burn the stage. Else matters, you know, for me. Ամալիա Նահապետյան, բաց TV.